ես եմ միացել խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Բերեք մի առանցքային հարցից սկսենք, հա։ Խոսքի ազատության պաշտպանությունը ունի որոշակի դինամիկա մեր երկրում։ Ես հաշվի եմ առնում այն հանգամանքը, որ դուք, ես ինչ գիտեմ, ձեզ դուք այս համակարգում եք։ Դե իհարկե ունի, եւ ամեն ինչ կախված է թե ինչպիսի իրավիճակ է եւ երկրում եւ լրագրողական համայնքում։ Այսինքն կախումը պահպանվում է։ Իհարկե։ Եվ այն այո, ալիքաձե վայրեջքներ եւ վերելքներ են լինում, իսկ վերելքները ցավոք երբ ծանը վիճակ է հասարակական, քաղաքական դժվար է սպասել, բայց այդ կապը իսկապես գոյություն ունի, շարունակվում է եւ մեր տասնամյակների դիտարկումը ցույց է տալիս, որ դա շատ սերտ փոխկապակցված երևույթներ են։ Որովհետեւ, նո ասենք, եթե ընդրություններ են, իսկ այս տարի տեղի ունեցան ընդրություններ Երևանի ավականու ընդրություններ նաեւ։ Տեղ ունեցան ողբերգական իրադարձություններ կապված բռնի տեղահանված մեր հայրենակիցների հետ։ Այդ ամենը իհարկե իր արտացոլումն էր գտնում հասարակական քաղաքական կյանքում, քաղաքական լարվածություն եւ այլն եւ այլն։ Եվ բնական է, որ այս պայմաններում խոսքը ավելի զգայուն է, քննադատությունը շատ ավելի ցավագին է։ Եվ ասեմ, որ նաեւ դատական հայցերի քանակը ավելացավ այդ ժամանակահատվածում։ Այսինքն եւ քաղաքական գործիչները եւ հասարակական գործիչները դառնում են շատ ավելի զգայուն, իսկ լրագրողները պետք է անեն իրենց պարտականությունները, պետք է լուսաբանեն, պետք է քննադատեն։ Ուրիշ հարց է, որ այ լրագրողական աշխատանքի որակից էլ է շատ բան կախված, թե որքանով են հետևում մասնագիտական էթիկայի նորմերին, որքանով են օրենսդրությանը հետևում։ Այստեղ պետք է ամեն ինչ նայել, կշռադատել, վերլուծել եւ իզուր չէ, որ առանցին դեպքերում, ասենք, մեր հայտարարությունները ոչ միշտ են բոլոր լրագրողների կողմից միանշանակ ընդունվում, նաեւ իրենք են իրենց քննադատական խոսքը ասում, որովհետեւ տասնամյակներ շարունակ իրենք սովոր էին, որ մեր հայտարարությունները պետք է այսպես թե այնպես, բայց միանշանակ իրենց պաշտպանեն։ Մի առիթով ասել եք, տեղեկատվական դաշտում բաժանում կա ըստ քաղաքական, տնտեսական, կլանային ճամբարների։ Հիմա էլ այդպես։ Այդպես էլ եղել։ Եղել է տասնամյակներ շարունակ այդ պրոցեսը ընթացել է եւ ավելի ուժեղացավ բնականաբար 18-ի հեղափոխությունից հետո, այդ բևեռացումը լրատվամիջոցների ավելի հստակ դարձավ եւ ավելի կոշտ, եւ փաստորեն մեր հասարակությունը ակնհայտորեն դարձավ ներքին ինֆորմացիոն պատերազմի։ Երբ նախքին ուժերը գնացել էին, բայց իրենց ձեռքում պահպանել էին ինֆորմացիոն ռեսուրսները հիմնականում, նոր իշխանությունը ստեղծում էր իր ռեսուրսները, բնականաբար աշխատում էր իրենով անել նաև հանրային հեռուստատեսությունն ու ռադիոն, եւ այստեղ կապաղի մարտեր էին գտնում, եւ փաստորեն մեզանում լրատվամիջոցները մեծ հաշվով դարձան քաղաքական համակարգի մի մաս։ Ճնշող մեծամասն, չեմ ուզում բոլորի մասին ասել, բայց ճնշող մեծամասնությունը։ Հիմա այդ ձևավորումը ավարտված է։ Դա ավարտվել է իհարկե հետարքիր բառը այստեղ։ Այո, ձևավորվել է։ Ավարտվել է թե ոչ, ապագան ցույց կտա, պետք է դիտել եւ վերլուծել։ Որովհետեւ շատ տարբեր տրանսֆորմացիաներ է մեկ-մեկ տեղի ունենում։ Հասկանալի է, թե ով ինչ շահեր է սպասարկում, դա հայտնի է, դա նաև հանրային կարծիք կա որոշակի դրա վրա։ Ձևավորված է, այնպես չի, որ քաղաքացին չգիտի, որտեղից ինչ է հնչում։ Իմ ինչ-որ որ ասեցիք հանրային կարծիք, իմաստ ունի հիշել, որ սոցիոլոգիական հարցում 1-2 տարի առաջ անցկացվեց եւ վստահությունը լրատվամիջոցների նկատմամբ շատ ցածր է։ Լավ, այդ ճամբարները հասկանալի է, ճամբարները մերն են, Հայաստանն են, բայց ինչն է ստիպում ադրբեջանական տեղեկատվությունը բառացի տեղափոխել հայկական լրագրական դաշտ։
Ուզում եմ հավատալ, որ այդտեղ զուտ ցածր պրոֆեսիոնալիզմը կամ պրոֆեսիոնալիզմի իսպար բացակայությունը։ Գիտեք, այդտեղ էլ իհարկե պետք է տեսնել, թե եթե դու այդ կոնտենտը, այդ բովանդակությունը վերցրել ես և ամբողջովին հրապարակել ես, արդյոք դու օգնել ես, որպեսզի քո ընթերցողը, քո լսարանը հասկանա այն, ինչ որ պետք է այդտեղ ասել այնուամենայնիվ։ Լինում են դեպքեր, որ բավական է ասել, որ Ալիևը այսպիսի բան ասեց, բոլորը կասեն, դե էս հայտնի իրաբառերն է եւ այլն, բայց երբ որ այնպիսի կոնտենտ է գնում, որը որ կարող է ազդեցություն ունենալ արդեն հանրային կարծիքի վրա, այստեղ արդեն կարծում եմ, որ լավագույն դեպքում դա ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է, վատագույնը թողում եմ մեր լսարանի դատողությանը։ Դա այդպես, բայց կեղծ տեղեկատվություն։ Իսկ տեղ կեղծ տեղեկատվությունը, այսպես կոչված fake news, ապա տեղեկատվությունը եւ այլն, ապա այդ բևեռացման սրացման ընթացքում այդ ժամանակ իհարկե գագաթնակետին հասավ, եթե խոսքը վերաբերում է ներքին լսարանի համար կեղծ տեղեկությունները, ապա դա այդ քաղաքական պայքարի դրսևորումն է լինում, երբ կարելի է մատիցած ինչ-որ մի ինֆորմացիա տարածել ընդդիմախոսի, ընդդիմադիրի մասին։ Ու անհետևանք ունենա։ Ու դա կարող է մնալ, այսինքն դա անհետևանք չի մնում, այն մյուս ճամբարդել, այդպիսի մի բան անում է այս մեկի հասցեին։ Թող մարսողը մտածի, ոնց է։ Այո, եւ բացի դա էլ, իհարկե, եթե շատ ցավոտ է եւ անդուր, ապա դրա համար դիմում են դատարաններ։ Դե հիմա իսկապես շատ են դեպքերը, երբ լրագրողները դիտում են դատարաններ, պատվի արժանապատվության լրագրողների դեմ են նախ առաջին հերթին շատ լրագրողների դեմ լինում են, նաև որ լրագրողներ լինում են, որ լրագրողները այս վերջը այս մի քանի այդպիսի գործ եղավ, երբ լրագրողը սոցիալական ցանցերում իրեն վիրավորելու համար դիմեց դատարան եւ կարծում ճիշտ արեց, որովհետեւ ճիշտը ճիշտ է, բայց ինչ է փոխում։ Գիտեք, այնուամենայնիվ այդ դատական պրակտիկան, եթե առողջ ընթացք ունենա, իսկապես կարող է փոխել, ընդ որում եթե այդպիսի հայցերը շատ լինեն, երբ որ 10-20, միգուցե 100 մարդ այդ դատական պրոցեսով անցնի, 1-2 միլիոն դրամ տուգանք, մուծի տուգանք չի, դա փոխհատուցում է կոչվում, միգուցե այդ միտումնավոր վիրավորանքը սոցիալական ցանցերում նույնպես կրճատվի, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ այդ կրճատումը պետք է տեղի ունենա լրատվամիջոցներում, որովհետև ամեն դեպքում լրատվամիջոցի գործունեությունը ավելի պատասխանատու գործունեություն է, քան սոցիալական ցանցերում ինչ-որ մի բան գրելը։ Սոցիալական ցանցը ես միշտ համեմատում եմ փողոցին, որտեղ կարելի է և պարկեշտ մարդկանց հանդիպել և հաճույքով զրուցել, և խուլիգանների կարելի է հանդիպել։ Մինչդեռ լրատվամիջոցը պարտավոր է իր տարածքը պահել շատ ավելի մաքուր, որակյալ և իշահ հանրությանը իր լսարանը։ Այստեղ տարբերությունը մեծ է, և շատ կարևոր է, որ այդ հարգանքը, պրոֆեսիոնալիզմը, լրագրողական էթիկայի, էլի դու կարող ես տարբեր ճամբարներում մնալ, էլի կարող եք բախարակել միմյանց, բայց ամեն ինչ ունի իր չափը, սրաման եւ եթե բանը հասնում է հայոյանքի, դա արդեն լրագրություն չէ, որովհետեւ լրագրությունը ունի այդ լեզուն, որ առանց հայոյանքի կարելի է նույնը անել։ Ավելի միգուցե ավելի ցավոտ։ Իհարկե։ Հիմա գանք մի կարևոր կնճիրի, որը վերաբերում է հայկական եւ ռուսիա մեդիա, ռուսական մեդիատիրույթներին, ինչ է կատարվում այս միջանցքում։ Նո, պետք է ասել, որ իրավիճակը բավականին լուրջ է և դա էլ ես ուղիղ կապեի իհարկե հայ-ռուսական հարաբերությունների հետ, որոնք բավականին սառել են, որոնք բավականին շատ հիմքեր ունեին վատանալու և այնպես, ինչպես ստուցվեց, եթե դա կարելի լուծում համարել կամ վերջակետ դնել Ղարաբաղյան խնդիրը, փոխադարձ պայմանավորվածությունները, պայմանագրային պարտավորությունների չկատարում եւ այլն եւ այլն, եւ առհասարակ ռուս-ուկրաինական պատերազմի պարագայում
նաև այն մտնոլորտը, որ տիրում է Ռուսաստանում, իսկապես եւ այն պրոպագանդան, որը իրականացվում է այդ կայսրությունը վերականգնելու կամ նախկին խորհրդային միության, ուրեմն վերականգնում ինչ որ մի կետ։ Մենք ուղիղ ինչ կապ ունենք դրա հետ։ Մենք ուղիղ կապ ունենք այնքանով, որքանով որ Ռուսաստանը այնուամենայնիվ մեզ դիտարկել է տասնամյակների հետ խորհրդային շրջանում, տասնամյակներ շարունակ որպես forpost, դա մինիմում։ Եվ երբ այդ կայսրապաշտական իդեալոգիան երբ առաջ եկավ, կարծես թե այսպեսին էր մոտեցումը, կամ դու մեր ստրուկն ես, կամ մեր թշնամին։ Շատ անարդար ընտրության առաջ կարծես թե կանգնեց Հայաստանը, և հատկապես հեղափոխությունից հետո, որը որ բնականաբար ռուսական վերնախավը չէր էլ թաքցնում, որ չէր ընդունում, և իր փորձագետների շուրթերով ամեն ինչ ասում էր, այդ թվում նաև հայկական արմատներով փորձագետ կոչեցյալներին, որոնց ես ուղղակի մեղադրում եմ խեղաթյուրումների և ապատեղեկատվության համար, որովհետև իրենք որպես… Եվ դա մտածված է արվում, հաշվարկված է արվում, ավելի շուտ։ Համոզված եմ դրանում, նրանց որպես հայ փորձագետների բերում էին, համարելով, որ իրենք, տեսեք, հայ է ասում, ուրեմն ինքը տեղյակ է, թե այնտեղ ինչ էր կատարվում։ Բայց փաստական հիմքերը այդ ամենի զրո էին։ Նույն Կուրղինյանները, Բաղդասարովները եւ այլն, որ խոսում էին, երբ որ ինչ-որ փաստ էին ուզում բերեին Հայաստանից, դա կտրված էր իրականությունից եւ այդպիսի բան չկար։ Իսկ մնացած մեղադրանքները օգտագործվում էին եւ արվում էին այնպես, ինչպես կհասկանային շատ մաչելի ձևով ռուս հերոստատիտողները եւ ընկերները։ Այսինքն, իշխանությանը եկել Սորոսականը եւ Սորոսականների թիմը, դա շատ հասկանալի բան է, եւ արի ու բացատրի հիմա ամբողջ այդ Ռուսաստանին, որ այս նոր իշխանության ղեկավարը Սորոսի գրասենյակի տեղն էլ չի իմացել եւ Սորոսի հետ առհասարակ որևէ կապ չի ունեցել, այսինքն պետք էր այստեղ ապրել, տեսնել, թե իհարկե կան Ռուսաստանում նաև վերլուծաբաններ, որոնք որ շատ այսպես օբյեկտիվ են գդահատում, օրինակ Պլատոշկինի ելույթը, երբ որ ես նայեցի, նա ապացուցում էր, որ ավելի մոտ դաշնակից Ռուսաստանին, քան Հայաստանը չկար հետ խորհրդային շրջանում։ Նա եւ Գյումրիի բազան էր կարողանում։ Նա նպատակը միայն սեվացնելն է, ի՞նչն է այստեղ։ Ես ասեցի, ես կարծում եմ, որ այսօրվա Ռուսաստանը Հայաստանից ընկալում էր այսպիսի մի ընտրություն, կամ դառնում ես իմ ստրուկը, կամ դու իմ թշնամին ես։ Հիմա, քանի որ Ռուսաստանը առհասարակ սովոր չէր Հայաստանից ոչ բառ լսել, այսօր, երբ որ լսում է այդ ոչ բառը, ուղղակի ինքը չի կարող այլ կերպ վարվել, քան այն խայտառակ հաղորդումը ՕՌՏ-ով, որը որ հրապարակվեց, ու բնական է, որ ռուսաստանյան լրատվամիջոցներում, հեռարձակող հատկապես լրատվամիջոցներում, որոնք որ այսպես բավականին երևացող ճնշման տակ են, դրանք փաստորեն լրագրությամբ չեն զբաղվում, լրագրությունը այնտեղ իսպառ վերացել է, նույնիսկ ինֆորմացիոն հաղորդումները, հասարակական քաղաքական հաղորդումների մասին չեմ ասում, դա կրեմլյան պրոպագանդա է, հասկանալի է, միգուցե այդ երկիրը իր համար դա է նպատակահարմար գտնում, հատկապես ռուս-ուկրաինական պատերազմի պարագայում, բայց չի կարելի դա պարտադրել եւ տարածել այլ երկրներում, իսկ մեզ մոտ միջպետական համաձայնագրի հիման վրա է դրանք։ Ես ուզում եմ հենց գալ դրան, միջպետական համաձայնագիր, կա տեղեկություն, որ պետք է հանդիպեն, քննարկեն, չէ, այդպես է, հանդիպեցին, քննարկեցին, ի՞նչ լուծում պետք է գտնեն այստեղ։ Այդտեղ բազմաթիվ լուծումներ կան, և ես ցավում եմ, որ Հայաստանը… Այսինքն պետք է քննարկվի պայմանագրային պարտավորությունները կատարել, չկատարելու… Այո, խախտումները նաև, խախտումները, որովհետև այնտեղ կետեր կան, որ ըստ որոնց, ասենք, այդ հաղորդումները պետք է, այդ հաղորդումներով չպետք է միջամտել ներքին քաղաքականությանը, չխալխլել հասարակական կարգը եւ այլն, եւ այլն, միմյանց ազգային շահերին հակասող բաներ չանել։ Իհարկե, այստեղ կարող է պատահել այդ եզրույթների
iezrele mi-i chici nurp linen, ai nici vor cnadatuțiune calvi, ce chitem, șataveli lurci, baieți, mi-i scapez gorțuneng, e izurcer vor haiastani agănând nota hareț Rusastanin, Rusastanel irhertin pastor în իր հերթին նոտահղեց եւ դեսպանին կանչեց, որ պարզաբանում է ստանա, ինձ շատ հետաքրքիր է միջայլուց նայել ասեմ, որ ինչպիսի պատասխան է եղել, օրինակ, Հայաստանի դեսպանի պատասխանը Ռուսաստանի ԱԳՆ-ում. Եվ շատ հետաքրքիր է, թե հակառակը, ուրեմն, Ռուսաստանի դեսպանին, երբ որ հրավիրել են, ինքը ինչ կարող էր այդ հաղորդումից հետո ասել, երբ կոչ էր արվում ուրեմն կարգը փոխել, իշխանություն, իշխանափոխություն անել եւ այլն, եւ այլն, այսինքն ծաղը ոչ թե քննադատություն, այլ ծաղրանք էր, վիրավորանքներ էին, զրպարտանք էր այնտեղ, միակ, այսինքն նույնիսկ ծիծաղելի է լրագրողական առումով այդ հաղորդումը. Հանդիպեն քննարկեն, այն կողմը չի կարող ասել, չէ՞, դուք էլ արել եք ռուսական կողմի հանդիպել։ Դե ասել են այդ նոտայի ժամանակ, ասել են, դրել են մեր դեսպանի առջև նյութեր հայկական մամուլից, որտեղ որ պահարակվում է ռուսական քաղաքականությունը։ Բայց կարծում եմ, որ Հայաստանը եւ Ռուսաստանը խոսքի ազատության առումով համեմատելը դա ուղղակի մի քիչ ծիծաղելի է մեղմ ասած, որովհետև մեզանում ոնց էլ միջազգային կազմակերպությունների գնահատականները վերցնենք, իմ գնահատականը ես չեմ ասում, Հայաստանը 49-րդ տեղում է խոսքի ազատության մակարդակով, Ադրբեջանը 151-րդն է, Ռուսաստանը 154-րդն է, այստեղ երբ որ ռուսական լրատվամիջոցները այդպիսի հաղորդում են հեռարձակում, դա ոչ ավել, ոչ պակաս պաշտոնական տեսակետը եւ պաշտոնական մոտեցում, որովհետեւ մենք գիտենք բոլոր հեռարձակող ՆՐ, ՕՐՏ, ՆՐՏՌ եւ այլն Կրեմլի ձեռքի տակ են։ Երբ որ Հայաստանում է դա արվում եւ ոչ հանրային հեռուստատեսությամբ ասենք, դա մենք շատ հանգիստ կարող ենք ասել, որ հայերի ռուսներ, ուրեմն ի տարբերություն ձեզ, մեզ մոտ խոսքի ազատություն է, սա կարծիք է, եւ այս մամուլը, որ մեր դեմ դնում եք, մեր առջև դնում եք, դա շատ բազմազան, ամենը եւ ոչ այդքան լսարան ունեցող բաներ եք դուք մեզ առաջ դնում, հակադրելով ՕՐՏ-ի այդ հաղորդմանը, այսինքն դրանք անհամադրելի բաներ էին եւ այստեղ ուղղակի Մոսկվան վարվեց մեծ տերության նման, ոնց դուք հանդգդեցիք մեր դեսպանին հրավիրել, ուրեմն մենք էլ հեսա կհրավենք։ Սրանք դեռ այդքան ամենացավոտ բաները չեն, բայց երբ որ Ռուսաստանից գալիս է ինչ-որ պահանջ, որ այ դուք պետք է չվավերացնեք Հռոմի ստատուտը, դա ուղղակի անհասկանալի եւ անընդունելի, անցած տասնամյակներում ես կհասկանայի դա, որովհետեւ ինքնուրույն քաղաքականություն չէր վարվում, բայց գոնե պետք է հաշվի նստել, որ իշխանությունը փոխվել, մոտեցումներ են փոխվել, անկախության ձգտում կա ի վերջո։ Դե ամբողջ դժվարություն այդ հաշվի նստել։ Այ հենց այդ է, այո, այն տրամաբանությունից ելնելով, որ ուզում են կայսրապաշտական իրանց այդ պլանները իրանց։ Մի բան էլ ավարտենք, վստահ եմ հետևում եք ադրբեջանական մեդիադաշտում ինչ է կատարվում, չէ՞, դա մեզ պիտի հետաքրքրի այնքանով, որքանով գործ ունենք այդ պետության հետ, դեռ բանակցություններ են ընթանում։ Ինչին է պետք, Ադրբեջանի ինչին է պետք այդպիսի պրեսինգը լրատվամիջոցների նկատմամբ, երբ ամեն ինչ մի մարդու ձեռքին է կամ մի ապարատի ձեռքին է գտնվում։ Այսօր էլի լրագրող է ձերբակալվել։ Այո։ Ես կարծում եմ, կամ միգուցե ընտրություններից առաջ է պետք այդպեսի։ Ադրբեջանը միշտ, ինչու ես ասացի, որ Ադրբեջանը 154-րդ տեղ, 151-րդ տեղում է, ինչու է այդպես, որովհետև երբ որ գնահատում են իրավիճակը մեդիադաշտում, հաշվի են առնում նաև լրագրողների եւ լրատվամիջոցների իրավունքների խախտումներ նախ եւ առաջ, եւ այդ ձերբակալությունները բանտը ստացնելը, բնականաբար քրեական ինչ-որ հոտվածով թմրանյութեր ընկցում, գրպանները եւ այլն, եւ այլն, եւ ես կարծում եմ, որ
Ադրբեջանը իր գլխավոր խնդիրը համենայն դեպս ինչպես ինքը համարում լուծելուց հետո, Ղարաբաղի խնդիրը լուծելուց հետո, ուզում է նույն ուժի կիրառմամբ ներքին խնդիրները լուծել. Իսկ այդպիսի խնդիրները լուծելու համար առաջին հերթին պետք է լրացնել լրատվամիջոցներին. Ես վերջերս Բրյուսելում մի միջազգային կոնֆերանս մասնակցեցի եւ զրուցեցի որոշ լրագրողների հետ ադրբեջանցի, որոնք որ Ադրբեջանում չեն ապրում։ Նրանք ստիպված են եղել փախչել, գաղթել եւ այլն, բայց շարունակում են իրենց գործունեությունը եւ մի քանիսի հետ զրուցեցի, որոնք որ հետաքննող նյութեր էին պատրաստում Ալիևյան կլանի մասին։ Իր ունեցվածքը, որտեղ է, ինչ է, ինչքան ժամանակ է եւ այլն։ Եվ դրանից եւ վերադարձա 5 օր հետո, տեսա, որ դրանց ձերբակալել են, ովքեր իրենց գործընկերները, որոնք որ Բաքվում էին գործում, ձերբակալվել են, դրանից հետո արդեն նաեւ միջոցներ էին ձեռնարկել, որ արտասահմանում գտնվողներին էլ նույնիսկ ձերբակալեն, դե մենք գիտենք, որ այդպիսի փորձ Ադրբեջանը ունի եւ Վրաստանից փաստորեն ադրբեջանցի հետ արևանգեցին տարան եւ մստացրեցին։ Ես կարծում եմ, որ սա ներքին այդ գայկաների ձգելն է սկսվել, ճիշտ է, միշտ էլ եղել է, բայց հիմա էլ ավելի շատ կձգի Ալիևը, որպեսզի որևէ լուրջ հարված չկարողանա ստանալ նաեւ ներսից։ Այսքան, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ։